Շնորհակալ եմ նախ նման գիտաժողովի կազմակերպման համար եւ նաեւ թեմատիկ լայն ընդգրկման, որովհետեւ այստեղ քննարկվում են հարցեր, որոնք ընդգրկում են, շոշափում են շատ ավելի լայն ասպեկտներ, քան միայն բռնադատվածների նեղ խնդիրը, այսպես ասած։ Ինչպես նշեց Տիկին Խառատյանը, խորհրդային առաջին մարդահամարները իրապես ինքնության ճակերտավոր ընտրության խոշոր տարրեր էին պարունակում եւ 3 տարի առաջ ազգային արխիվում կենտրոնական վիճակագրական վարչության ֆոնդը ուսումնասիրելիս 1926 թվականի մարդահամարը ես պատահաբար կամ գուցե ոչ հանդիպեցի մի ոչ լայնածավալ գործի, որը վերաբերում էր ներկայիս Ամասիայի շրջանում նախկին Աղբաբայի կարափափախների, թուրքերի եւ պարսիկների շփոթի եւ այսօրվա զեկուցումը կառուցված է հենց այս ճակերտավոր շփոթի շուրջ, բայց մինչ բուն շփոթին անցնելը հարկ եմ համարում մի փոքր խոսել նաև խորհրդային իշխանության համար մարդահամարների կարևորության մասին։ Հենց վաղ շրջանից մարդահամարները ոչ միայն վիճակագրական տվյալների հավաքագրման միջոց էին, այլև էթնիկ ինքնության ձևավորման, վերահսկման եւ քաղաքականացման կարևոր գործիք։ Եվ մենք փորձ ենք արել ուսումնասիրել մարդահամարներում էթնիկական ինքնության արձանագրման մեթոդաբանությունը, դրա հետևանքները եւ հատկապես գործնականում ի հայտ եկած հակասությունները։ Խոսեմ ազգային քաղաքականության ժամանակային գործարկման շրջանակում եւ դրանց սկզբունքներին համապատասխան իրականացված այս մարդահամարները պարզ ցույց են տալիս, թե ինչպես է ճակերտավոր ինքնորոշման սկզբունքը հաճախ փոխարինվել կամ խեղվել վարչական միջամտությամբ, նպատակ ունենալով ձևավորել այնպիսի էթնիկական քարտեզ, որը կհամապատասխաներ պետության գաղափարախոսական եւ կառավարչական առաջնահերթություններին։ 1926 թվականի առաջին համամիութենական մարդահամարը ըստ էության առաջինն էր, որը մշակվեց հստակ մեթոդաբանությամբ, դարձավ խորհրդային ազգայնականության եւ էթնիկ ինժեներիայի առաջին խոշոր փորձադաշտը։ Եվ ուսումնասիրվել է այս մարդահամարի ժամանակ էթնիկական ինքնության ընտրության սկզբունքները եւ դրանց խախտման օրինակները, մասնավորապես ղարաբաղցիների, պարսիկների եւ թուրքերի գրանցման դեպքը խորհրդային Հայաստանում։ Հիշեցնեմ, որ առաջին եւ միակ դեպքը նախկին ռուսական կայսրությունում մարդահամարի մեթոդաբանական անցկացման տեղի ունեցել 1897 թվականին, բայց բնակչության էթնիկ պատկերը վերարտադրելու հարցում այստեղ մեծ դժվարություններ կային այն առումով, որ կրոնական ինքնությունն էր հաճախ դրվում էթնիկ որոշարկման հիմքում, ինչը շատ դեպքերում մեզ թույլ չէր տալիս քանակական պատկերացում կազմել որևէ էթնիկ խմբի վերաբերյալ։ Իսկ արդեն խորհրդային իշխանության հաստատումից հետո 1919 թվականից սկսեցին անցկացվել ընտրանքային գյուղատնտեսական մարդահամարներ, 1920 թվականին անցկացվեց քաղաքային մարդահամար, 23 թվականին մասնագիտական մարդահամար, սակայն նշված մարդահամարներում ընդունեմ մարդահամարներում ազգային պատկանելության խնդրի շոշափումը բավարար չափով չէր արտահայտվում եւ անհրաժեշտ էր անցկացնել խորհրդային միության համար 1926 թվականի մարդահամարը հենց դրանով էր արժեքավոր, որ նպատակ էր դրված ամբողջական եւ հիմնավոր պատկերացում կազմել խորհրդային միության տարածքում բնակվող բնակչության էթնիկ պատկերի մասին։ Եվ դա պետք էր նաև խորհրդային ազգային քաղաքականության կիրառման առաջնահերթությունները հստակեցնելու համար։ Իսկ ինչ էր ենթադրում 1920-ական թվականների երկրորդ կեսի խորհրդային ազգային քաղաքականությունը։ 1920-ական թվականների էթնիկ բազմազանության արձանագրումը մեծապես պայմանավորված էր էթնիկացման քաղաքականությամբ, որին խորհրդային իշխանությունը մեծ կարևորություն էր տալիս, եւ դա արտահայտվեց իդեմս կոլոնիզացիայի բնիկացման քաղաքականության անցկացման։ Բնիկացման քաղաքականությունը լայն իմաստով նպատակ ուներ թույլատրել կամ կանխել ազգայնականության զարգացումը նախկին ոչ ռուս գաղութացված ժողովուրդների շրջանում, որը կարող էր հանգեցնել այդ շրջաններում անջատողական շարժումների առաջացմանը։ Իսկ բուն իմաստով միութենական հանրապետություններում կամ ազգային շրջաններում կոլոնիզացիա նշանակում էր ոչ ռուս բնիկ ազգությունների ներկայացուցիչների ընդգրկում իշխանության մարմիններում եւ հասարակական կյանքի մյուս կարևոր ոլորտներում՝ կրթություն, գիտություն, արվեստ եւ այլն։
Բնակչությունը պետք է ծանոթանար սոցիալիզմի գաղափարախոսությանը իր իսկ հայրենակցի միջոցով, ընկալելով նրան իբրև յուրային։ Հետևաբար այս քաղաքականությամբ էր բացատրվում խորհրդային իշխանության ձգտումը ստանալ ճշգրիտ էթնոգրաֆիական պատկեր։ Մեծամասնություն կազմող ազգությունների կողմից փոքրամասնությունների նկատմամբ ճնշումների բացառումը հնարավոր էր առաջին հերթին վերջիններիս թվական, էթնիկ, ցեղային, լեզվական հաշվառման և ճանաչման շնորհիվ, որի արտահայտումը եղավ այն, որ 1926 թվականի մարտահամարի ժամանակ գրանցվեցին 191 էթնոսներ։ Ըստ կոլոնիզացիայի տեսլականի, միութենական հանրապետություններում պետք է լինեին տիտղոսակի ժողովուրդներ, դրանց կողքին այլ ազգություններ, որոնք չեն ենթարկվի ազգային ճնշումների, կունենան սեփական լեզվով և մշակույթով առաջընթացի հնարավորություն, և բացարձակ պատահական չէ, որ հենց այս մարտահամարի ժամանակ է արձանագրվում էթնոսների ամենամեծ քանակը ԽՍՀՄ մարտահամարների պատմության մեջ։ Ի տարբերություն նախորդ մարտահամարների և տեղական եգրամասային հաշվառումների, որոնց ժամանակ ազգերի և ազգությունների առանձնացման հիմքում դրվել են հիմնականում այնպիսի հատկանիշներ, ինչպիսին են կրոնը, լեզուն, ապա 1926 թվականի մարտահամարն առանձնացավ այս հարցին առանձնակի ուշադրություն հաղորդելով։ Բնակչության էթնիկ կազմի որոշման սկզբունքների հարցում նախապես գոյություն էր որոշակի վեճ, ինչ դնել, ինչ մոտեցում որդեգրել էթնոսների տարբաժանման հարցում, տալ բնակչության էթնոգրաֆիական կամ ցեղային պատկերը, թե արտահայտել բնակչության ազգային կազմն այնպես, ինչպես այն ձևավորվել էր հեղափոխությունից հետո ազգային ինքնորոշման արդյունքում։ Վերջնարդյունքում որոշվեց որպես տարբաժանման հիմք ընդունել ժողովուրդ (նարոդնես) ձևակերպումը, ի տարբերություն 1920-23 թվականի մարտահամարների, երբ անձնական թերթիկում կիրառվել էր ազգություն (նացիոնալնես) եզրը։ Սակայն նարոդնես եզրը, չնայած ռուսերենից որպես ժողովուրդ ուղիղ թարգմանությանը, պետք է հասկանալ էթնոս իմաստով։ Այս առումով մարտահամարի տեսության մեջ պարզաբանվում է. այժմ անձնական թերթիկում ազգություն եզրույթի փոխարեն կիրառվել է ժողովուրդ եզրույթը այն նպատակով, որ ակնկալվել է ստանալ ցեղային ծագման վերաբերյալ պատասխան, այսինքն բնակչության ազգ այս կամ այն էթնիկ խմբի պատկանելիության մասին։ Այնուհետև կատարվում է չափազանց կարևոր մասնավորություն, քանի որ մարտահամարը նպատակ է հետապնդում որոշել ցեղային էթնոգրաֆիական կազմը, կարիք չկա ազգությունը շփոթել կրոնով, հպատակությամբ կամ որևէ հանրապետության տարածքում բնակվելու հանգամանքով։ Ազգության վերաբերյալ հարցը կարող է չհամընկնել մայրենի լեզվի վերաբերյալ հարցին։ Սրանով ազգության որոշարկումն ամբողջությամբ կախման մեջ էր հայտնվում հարցվողի ինքնագիտակցությունից և ինքնընկալումից, անկախ կրոնից, լեզվից և տարածքային գործոնից։ Նշյալ սկզբունքից կարելի է ենթադրել, որ դիցուք, եթե որևէ մեկը ապրում է խորհրդային Հայաստանի սահմաններից դուրս և չէր տիրապետում հայերենին որպես մայրենի լեզու, կարող էր հաշվառվել որպես հայ, եթե գիտակցում էր իրեն որպես այդպիսի։ Նշենք նաև, որ հաջորդ 1939 թվականի համամիութենական մարտահամարի ժամանակ հետքայլ կատարվեց նախորդ մարտահամարում կիրառված սկզբունքներից և կրկին որպես հիմք ընդունվեց ազգություն (նացիոնալնես) եզրը, որով վերարտադրվելու էր ԽՍՀՄ բնակչության ազգային և ոչ թե ցեղային կազմը։ Սա կրկին պայմանավորված էր մեկ այլ խնդրով, ինչպիսին էր խորհրդային իշխանության մոտեցումը ազգային հարցի և դրա լուծման վերաբերյալ արդեն 30-ականների վերջին։ Բնակչության էթնիկ ցեղային կազմի վերհանումն ինքնին ենթադրում էր, որ պետք է հաշվառվեն բոլոր էթնոսները սեփական ինքնանվամբ, էնդոէթնոնիմով, այսինքն այն անվանումով, որոնցով մատնանշում են իրենց ազգությունը էթնոսի մյուս անդամների հետ և արտահայտում տարբերությունը այլ էթնոսներից։ Այսպիսով, այն ազգությունների հաշվառումը, որոնց ներկայացուցիչները ունեին հստակ արտահայտված էթնիկ ինքնության ցուցիչներ և գիտակցում էին իրենց պատկանելությունը որոշակի էթնիկ խմբի, կարծես թե դժվարություն չէր հարուցում։ Մեկ այլ խնդիր էր այն էթնիկ խմբերի էթնոավան գրանցումը հաշվառման ցուցակներում, որոնց տրված էթնանունները նախորդ մարտահամարների կամ հաշվառումների ժամանակ տարբեր են եղել, կամ նրանց ներկայացուցիչները դժվարացել են հստակեցնել իրենց ինքնընկալումը, ինքնագիտակցությունը։ Եվ հենց նման պարագաներում է, որ խորհրդային իշխանությունը ցուցաբերել է որոշակի միջամտություն էթնանունների գրանցման հարցում։ 1926 թվականին Զավեն Կոկոջյանը, ով տվյալ ժամանակ Կենտրոնական վիճակագրական վարչության մարտահամարի բաժնի պետն էր, Խորհրդային Հայաստանի բնակչությունը վերջին 100-ամյակում գրքում, խոսելով 1926 թվականի մարտահամարի էթնիկ որոշարկման սկզբունքների մասին, ևս մեկ անգամ նշում է. 1926 թվականի մարտահամարը համաձայն հրահանգի վերջակետ դրեց այդ խառնաշփոթությանը և ղեկավարվեց ինքնորոշման սկզբունքով, ով իրեն ինչպես էր անվանել, այդպես էլ ցուցակագրվել էր։ Սակայն Խորհրդային Հայաստանում արձանագրված
պարսիկների, ղարափափախների և թյուրքերի էթնիկ շփոթը վկայում է, որ վերոնշյալ սկզբունքը գործնականում խախտվել է, մասնավորապես թյուրքալեզու մահմեդական բնակչության հաշվառում կատարելիս։ Խոսքը վերաբերում է 1926-28 թվականներին նախկին Լենինականի գավառի Աղբաբայի շրջանում, Զանգեզուրի գավառի Կապանի և Սիսիանի շրջաններում, Մեղրիում, ինչպես նաև Երևանի գավառում և այլուր հաշվառված պարսիկներին ղարափափախ կամ թյուրք վերանվանվելու շուրջ ծավալված քննարկումներին։ Մինչ բուն շփոթին անդրադառնալը հարկ է նշել, որ 20-ականների սկզբին խորհրդային իշխանությունն արդեն իսկ բախվել էր էթնիկ խմբերի դասակարգման և անվանակոչման խնդրին։ Այն էթնիկ խմբերի, որոնք մահմեդական էին, խոսում էին թյուրքական խոսվածքով և էթնիկ որոշարկման այլ ցուցիչներ կարծես թե տվյալ պահին չունեին։ Թյուրքախոս մահմեդականների շարքում հստակորեն առանձնացված էին օսմանցի թուրքեր, այդպես էին անվանում Օսմանյան կայսրության շրջանից Արևելյան Հայաստանի տարածքում բնակություն հաստատած թուրքերին։ Թեև Օսմանյան կայսրությունը այլևս գոյություն չուներ, սակայն ավանդույթի ուժով թուրքական այս խմբին ըստ ծագման վայրի և նախկին հպատակության վերագրում էին օսմանյան տարբերակիչը։ Խորհրդային Հայաստանում բնակվող մյուս թյուրքախոս մահմեդական խմբերին հավաքական էթնանուն տալու անհաջող փորձ կատարվեց 1920-ական թվականների սկզբին։ Այս մասին Կորկոտյանը գրում է. Խորհրդային շրջանի սկզբին 23 թվականին մենք գտնում ենք առանձնացված քրդերին, իսկ մյուսները միացված թուրքո-թաթար հասկացության տակ, որովհետև մի շարք տեղերում նրանք մասսայականորեն դրված են թաթար, ռուսերեն հին տերմինի ազդեցության տակ, իսկ ուրիշ շրջաններում ուղղակի անվանվել են թուրք։ 1922 թվականի մշակման ժամանակ, որը կատարվել է իմ ղեկավարությամբ, անհնար եղավ այդ հասկացությունները զատել և պարսիկ, թաթար, թուրք և այլ մի շարք իսլամ ազգեր հասկացությունը վերածվեց թուրքո-թաթարներ հասկացության։ Նման արհեստածին հասկացության տակ եթե հնարավոր է պատկերացնել թաթարներին և թուրքերին, անգամ ղարափափախներին, սակայն ինչպես այդ հասկացության տակ պատկերացնել պարսիկներին, որոնք բոլորովին այլ քաղաքակրթական ծագում և էթնիկ բնորոշիչներ ունեն։ Սա Կորկոտյանը փորձում է բացատրել հետևյալով. գործառնական կյանքում թուրքերի հետ հաշվում են նաև պարսիկ, ղարափափախ և օսմանյան թուրք ազգությունների պատկանողները, նկատի ունենալով նրանց մի մայրենի լեզու ունենալը։ Մինչդեռ 26 թվականի մարդահամարի ազգությունների և լեզուների վերաբերյալ տեղեկագրում հաշվառված են և ղարափափախերենը որպես առանձին ազգություն և ղարափափախերենը որպես առանձին լեզու։ Սակայն մեկ այլ խնդիր է որպես պարսիկ հաշվառված անձանց իրական ինքնության պարզաբանումը։ Կորկոտյանի մատնաշած փաստից, թե նրանք մի մայրենի լեզու ունեն, կարելի է հստակ հասկանալ, որ որպես պարսիկ հաշվառվածները նույնպես խոսել են թյուրքական խոսվածքով։ Ըստ Հայաստանի բնակչության ազգային կազմի վերաբերյալ 1926 թվականի տեղեկագրի, Լենինականի գավառի Աղբաբա գավառամասում հաշվառված էր 6311 պարսիկ, 28 թուրք և 1498 օսմանցի թուրք։ Նույն տեղեկագրով 444 պարսիկ հաշվառվել է Երևանի գավառում, Նոր Բայազետի գավառում 409, Մեղրիում 21, Զանգեզուրում 3606, Լոռի Փամբակում 182։ Նշված շրջաններում պարսիկների նմանատիպ հաշվառումը 1927-28 թվականներին կենտրոնական վիճակագրական վարչությունում ենթադրյալ շփոթի վերաբերյալ քննարկումների տեղիք տվեց։ Աղբաբայի շրջանը, որտեղ հաշվառված պարսիկների թիվն ամենամեծն էր, ռուսական կայսրության շրջանում եղել է Կարսի մարզի կազմում։ 1919 թվականի ապրիլից մինչև 20 թվականի հոկտեմբեր եղել է Հայաստանի Հանրապետության մի մասը։ 1920 թվականի թուրք-հայկական պատերազմի ընթացքում թուրքական բանակի կողմից գրավվեց ամբողջ Կարսը և արդյունքում Կարսի մարզից միակ տարածքը, որը մնաց խորհրդային Հայաստանին, հենց Աղբաբայի շրջանն էր։ Այստեղ հիշատակված ղարափափախները մարզում հաստատվել են ռուսական տիրապետության հաստատումից առաջ, հիմնականում Ղազախի և Բորչալուի շրջաններից և մասամբ Պարսկաստանից։ Ընդ որում, Թիֆլիսի գավառից տեղափոխվածները սուննի մահմեդական էին, իսկ Մոսուլի շրջանի և Պարսկաստանից տեղափոխվածները շիա։ Նրանք բնակություն են հաստատել Աղբաբայում, Շորագյալում և այլն։ Ղարափափախները կայսրության ազգությունների կազմում հիշատակվում են մինչև առաջին համակայսրական մարդահամարը։ 1886 թվականին Աղբաբայի շրջանում հաշվառվել են 6069 ղարափափախ, իսկ 1897 թվականին ամբողջ Կարսի մարզում հաշվել է 29879 մարդ, ովքեր խոսել են ղարափափախերեն։ Եվ 1927 թվականից ստեղծվում է հատուկ կոմիտե, որին անդամակցում են տվյալ ժամանակի մի շարք հայտնի գործիչներ, որոնք քննում են, թե ինչու են տվյալ քանակությամբ անձինք իրենց ներկայացրել ինքնանույնացվել որպես պարսիկներ։ Եվ հատկանշական է, որ արձանագրության մեջ նշված է, ժողովը նախ հաստատում է այն փաստը, որ Պարսկաստանից եկածները
ոչ միայն պարսկերեն, այլև պարսիկներն այլև թուրքերը իրենց պարսիկ են անվանում շփոթելով պարսիկ տերմինը պարսկաստանցի տերմինի հետ, հաստատում են նաև այն փաստը, որ Աղբաբայի տեղական ժողովրդից ոչ ոք ինքն իրեն Ղարաբաղ չի անվանել եւ հավանական են համարում ներկա պարսիկների եւ նախկին Ղարաբաղների միևնույն ազգություն լինելը։ 1900 եւ հետևյալ որոշումն է կայացվում, որ հնարավոր է քննարկումների ընթացքում նշվում է, որ տվյալ անձիկ սխալմամբ շփոթել են իրենց ազգությունը։ Մեկ այլ հետաքրքիր հանգամանք է այն, որ Զավեն Կորկոծյանը գրում է հեռագիր է ուղարկում Ղափան, նշելով խնդրում եմ ձեզնից տալ գրավոր բացատրություն Ղափանի մեջ մարդահամարագրված ազգությունների վերաբերյալ։ Մի շարք գյուղեր ցույց են տրված պարսիկ, ուրիշները թյուրք, իսկ ավելի մեծ թվով տաջիկ։ Խնդրում ենք պարզել ժողովուրդն է ինքն իրեն այդպես կոչել, թե մարդահամարի ղեկավար աշխատակիցների կողմից հատուկ հրահանգ է տրվել։ Այսինքն մի կողմից խոսք է գնում մարդահամարի սկզբունքներում գրանցել անձանց այնպես ինչպես որ իրենք ներկայանում են եւ մյուս կողմից խոսք է գնում ինչ որ հրահանգի մասին, որի հիման վրա պետք է որ ազգությունների անվանում փոխված լիներ։ Եվ արդյունքում ես միանգամից արդյունքը ասեմ, թե ինչ որոշվեց այդ քննարկումների արդյունքում։ 26 թվականի մարդահամարի տվյալների երկրորդ մշակման ժամանակ 11354 որպես պարսիկ հաշվառվածներից պարսիկ թողնվեցին միայն 1078-ը, նրանցից 909 էին խոսում պարսկերեն, մյուսները դասվեցին թյուրքերի շարքը, արհեստականորեն բնականաբար ավելացնելով նրանց թվաքանակը։ Ազգությունների դասակարգման ցանկում պարսիկները նշվեցին արդեն այլ եզրույթի տակ։ Սակայն Աղբաբայի շրջանում մարդահամարագրված 6309 Ղարաբաղներին, որոնք պարսիկից նորից վերածվեցին Ղարաբաղների, երկար վիճակված չէր մնալ Ղարաբաղ, նույնիսկ պարսիկ, եւ 1939 թվականի մարդահամարի ժամանակ եւ Ղարաբաղները եւ Խորհրդային Հայաստանի եւ նաեւ Խորհրդային Վրաստանի տարածքում բնակվող բազմաթիվ թյուրքալեզու մամեդական ժողովուրդներ ուղղակի կոչվեցին ադրբեջանցի եւ նաեւ Ադրբեջանի տարածքում եւ այո եւ նաեւ Ադրբեջանի տարածքում, սակայն հարկ է նկատել այն, որ աշխարհագրորեն Աղբաբայի շրջանը գտնվում է փաստորեն Հայաստանի Հանրապետության տարածքի հյուսիս արևմուտքում եւ աշխարհագրական որևէ կապ Ադրբեջանի հետ գոյություն չունի։ Ընդ որում 1992 թվականին, երբ հրատարակվեց 39 թվականի մարդահամարի նյութերն ամփոփող գիրքը, դրանում հստակորեն նշված է, որ 1939 թվականին ադրբեջանցիների թվին են դասվել ԽՍՀՄ-ում բնակվող շատ թուրք, մեսխեցի, բաթումցի, սուխումցի եւ այլ ազգեր։ Դա կապված էր նրա հետ, որ 1926 թվականից հետո անցկացվել է թուրք բնակչության ադրբեջանականացման քաղաքականություն։ 1930-ական թվականներին անցկացված անձնագրավորման ժամանակ շատ թուրքեր գրանցվել են որպես ադրբեջանցիներ։ Բացի այդ, ասիմիլյացիայի հետևանքով ադրբեջանական էթնոսի մեջ են մտել ղարաբաղները, որոնք 1926 թվականին հաշվառվել են առանձին 6000 մարդ։ Ընդ որում 1939 թվականի մարդահամարի ժամանակ գրանցվել են ընդամենը 57 ազգություններ, որոնք խոսել են 38 մայրենի, այսինքն որպես մայրենի լեզու ճանաչվել է 38 լեզուներ։ Այսինքն ընդամենը 13 տարվա ընթացքում 191 գրանցված էթնոսներից հաջորդ մարդահամարի ժամանակ ճանաչվել են պաշտոնապես որպես ընդամենը 57-ը։ Բայց մի կարևոր հանգամանք եւս գոյություն ունի, որ դեռ 1959 թվականին անցկացված մարդահամարի անձնական թերթիկներում հնարավոր էր գտնել թյուրք, այրում, այրիմ, Կարափափաղ, Փադար, Շահսևան ձևակերպումները, որոնք այնուհանդերձ բոլորը հաշվել են եւ դասվել են ադրբեջանցի անվան տակ։ Փաստացի խորհրդային իշխանության էթնիկ ընտրանքային ճարտարապետությունը արտահայտվել է նաև մարդահամարների միջոցով եւ դրանց պրակտիկայում ի սկզբանե համապատասխան տվյալ ժամանակին ազգային հարցի եւ ազգային քաղաքականության բնորոշիչների։ Կարծում եմ այսքանը, թեման իրականում սպառված չէ եւ կարծում եմ, որ բազմաթիվ նման դեպքեր կան, որոնք դեռ կարիք ունեն ուսումնասիրության։ Շնորհակալություն։